Բարձու ին ես մանանեն եմ, եկեք միասին իմանակ, թե ինչպես են նամակները հասնում տերերին։ Երբեմն մի նամակը տեղ էր հասնում մի քանի ամիս հետո։ Հին ժամանակներում շատ քչերը գիտեին գրել, իսկ գրողները փետուրով ու թարակով էին գրում։ Հայաստանում նամակների ու փաթեթների առաքմամբ է զբաղվում Հայփոստ ընկերությունը։ Նախ եկեք նամակ գրենք։ Մենք կարող ենք այն SMS անել, բայց ես ուզում եմ իմ ընկերուհուն ուղարկել իմ ձեռքի պատկերը։ Ըստ նամակի չափի ընտրում ենք ծրարը, վերցնում ու դնում մեջը։ Կպչու մասը փակում ենք, որ ոչ ոք չկարողանա կարդալ։ Պարզ կողմի վրա պետք է գրել երկու բան։ Ձախ վերևի անկյունում, թե ումից է գրված նամակը։ Աջ ներքևի անկյունում, թե ում ենք գրել այն։ Շատերը դրոշման նշանների հավաքածուներ ունեն։ Ես իմ նամակի համար կընտրեմ անմորուկը։ Հարկավոր է գրել հասցեն ու անուն ազգանունը։ Հետո այն հանձնում ենք Հայփոստի աշխատակցին։ Իրենք կշռում են, հետո ընդունում իմ ծրարը։ Ու ես արդեն կարող եմ նամակը գցել փոստարկղի մեջ։ Իմ ընկերուհի Անի, սպասիր իմ նամակին, այն քեզ կհասնի մի քանի օրից։ Ես այսքան իմացա նամակների մասին, եթե դու ունես ավելի գեղեցիկ դրոշմանիչ, ապա նկարիր ու գցիր այս նյութի տակի մեկնաբանությունների մեջ։ Մինչ։